Բարև ձեզ, պարոնայք, այսօր ես խնդրեմ ձեզ մեկնաբանել վարչապետի ասուլիսի մի քանի դրույթներ ու նաև Երևանի քաղաքապետի պաշտոնակության խնդիրը։ Սկսենք վարչապետի բրյուսելյան բանակցությունների մասին մեկնաբանությունից։ Թվում է, թե նա գոհ է Շարլ Միշելի և Էմանուել Մակրոնի միջնորդություններից և Ալիևի հետ բանակցություններից։ Պարզվեց նաև, որ 3 անգամ է բանակցել Ալիևի հետ և բացի այդ էլ Արևելյան գործընկերության գագաթնաժողովի շրջանակներում միջանցքներում շարունակել է քննարկումներ, ինչպես ինքը ասաց ասուլիսի ժամանակ։ Վարչապետի պատասխաններում կար մի այսպիսի միտք, որ եթե Սոչիից հետո տեղի ունեցան սահմանային բախումներ, ապա բրյուսելյան բանակցություններից հետո ամեն ինչ դեռ նորմալ է։ Սա կարող է նշանակել, որ այնտեղ ինչ-որ փոխմբռնում է տեղի ունեցել, ինչ-որ պրակտիկ հարցերում։ Ինչ կարող եք ասել այս մասին, սկսենք Բենյամին Պողոսյանից, խնդրեմ։ Կարծում եմ, թերևս Բրյուսելում հաջողվել է գոնե երկաթուղի հետ կապված գալ պայմանավորվածության, որ այո, երկաթգիծը պետք է գործարկվի Երևան, Երաս, Նախիջևան, Մեղրի հորադիս, և ենթադրաբար Ադրբեջանը համաձայնվել է, որ ամեն դեպքում այնտեղ պետք է լինի հայկական մաքսային վերահսկողություն, գոնե ամենայն դեպս դա է հուշում այն, ինչ վարչապետը ասեց, չնայած մենք գիտենք նաև, որ հենց վարչապետի հետ հանդիպումից ժամեր առաջ նույն Բրյուսելում Իլամ Ալիևը հայտարարում էր, որ եթե Սյունիքով անցող ճանապարհներին լինեն մաքսային վերահսկողություն կամ մաքսակետեր հայկական, ապա Գորիս Ստեփանակերտ ճանապարհին կամ Լաչինի միջանցքում պետք է լինեն ադրբեջանական մաքսակետեր։ Ինչքանով ես եմ պատկերացնում, քանի որ բուն երկաթգիծը գործարկվելու է գոնե Ադրբեջանի Սյունիքի մարզում Նախիջևան առնվազն 2 տարի անց, որտեղ բոլորն են հասկանում, որ առնվազն 2 տարի ժամանակ է պետք այդ երկաթգիծը վերագործարկելու համար, չեմ բացառում, որ դեռևս մինչև գոնե 2023 թվականի դեկտեմբեր կամ 2024-ի հունվար մենք կլսենք իրարամերժ հայտարարություններ, Ալիևը կշարունակի պնդել, որ եթե այնտեղ լինելու են մաքսակետեր, ապա մաքսակետեր լինելու են նաև Լաչինի միջանցքում, Հայաստանի իշխանությունները կհայտարարեն, որ մեկը մյուսի հետ ոչ մի կապ չունի, բայց փաստը մնում է փաստ, որ այո, դեկտեմբերի 14-ից հետո սահմանային իրավիճակը հանգիստ է, բայց արդյոք այս հանգստությունը կշարունակվի, ես դրանում ճիշտ ասած վստահ չեմ։ Պարոն Քոչինյան, խնդրում եմ, հիմա դուք մեկնաբանեք, դուք կարծում եք, որ խոսքը սա այն մասին է, որ փաստորեն վարչապետը ինչ-որ տեղ ուզում է ասել, որ բրյուսելյան բանակցություններում իսկապես ինչ-որ լուրջ բան է եղել, և նա նույնիսկ նշեց, որ փաստորեն այդ բանակցություններից հետո որևէ սահմանային խախտում, լուրջ խախտում չի եղել և բախում չի եղել։ Ինչ կարող եք ասել այդ մասին։ Նախ ուրեմն վերջից գամ ձեր հարցի պատասխանելիս, սահմանային բախումների և ընդհանրապես ռազմական գործողությունների հետ կապված, այստեղ կարող է ստացան 2 տարբերակ լինել, հա, մեկը որ բանակցային գործընթացում կա ինչ-որ հաջողություն և դրա հետ կապված Ադրբեջանը զեռնպահ է լինում հետագա ռազմական էսկալացիայից, և մյուս բացատրությունը եղանակային պայմաններն են։ Մենք գիտենք, որ սկսվել է ձմեռային կամպանիան, և ուրեմն տեղանքի բարդությունից ելնելով, այնտեղ հիմա շատ ավելի բարդ է ուրեմն կազմակերպել օպերատիվ տեղաշարժել, արագ ուրեմն տեղաշարժել և չի բացառվում, որ գարնանը նորից լինեն սրացումներ, և այս ժամանակավոր անդորը կապված է բացառապես եղանակի հետ, սա որպես տարբերակ։ Եվ երկրորդ թվում բանակցային գործընթացի հետ կապված, այն որ կա ինչ-որ բանակցային ուրեմն հստակ գիծ, որը որ տարվում է Սոչիից և Բրյուսելից, և ըստեյության բովանդակային առումով եղել է մեկը մեկի շարունակություն, դա հստակ է։ Հիմա ամբողջ հարցը դիվալն է, թե այդ բովանդակությունից ինչ է ներկայացնում, որտեվ շատ փակ մի քանի, այսպես ասած, կողպեքի տակ է դա ըստեյության պահվում։ Ես ճիշտ ասած մտավախություն ունեմ, որ օրինակ համար Բրյուսելում ոչ թե համաձայնության է հնարավոր եղել գալու, որ միջանցքում կլինեն հայկական մաքսակետեր, այլ եղել է ուրեմն այլ հնարավոր եմ համարում, որ եղել է այլ համաձայնություն, առ այն, որ ինչպես օրինակ Լաչինում է ճանապարհը ամբողջությամբ ռուսական վերահսկողության տակ, այնպես էլ Հայաստանում ուրեմն այդ երկաթգիծը պետք է ամբողջությամբ լինի ռուսական վերահսկողության տակ։ Այսինքն ոչ թե խոսք է գնում ադրբեջանական կամ հայկական մաքսակետերից, այլ խոսք է գնում ուրեմն այսպես ասած միջնորդ կողմի, երրորդ կողմի վերահսկողության սահմանումից, որը որ ոնց որ թե հայրին ձեռք է տալիս Լաչինում, իսկ ադրբեջանցին ձեռք է տալիս Զանգեզուրում, ու միաժամանակ երկու կողմերն կարող են իրենց ներքին լսարանին ուրեմն հրամցնել, թե դա միջանցք չէ, դա ուրեմն մենք հակառակորդին չենք զիջել, մեր դաշնակից ռուսներն են ընդեղ կանգնած, և այլն և այլն։ Այսինքն այն, որ դրանից հետո չեն եղել իրարամերժ ուրեմն հայտարարություններ, դեռ որևէ կերպ չի նշանակում, որ կողմերից մեկի հայտարարությունն է ստեղության ընդունվել, այլ կա ինչ-որ այլ բովանդակություն, որը դեռևս չի հրապարակվել։
Հիմա եկեք խոսենք Ղարաբաղյան գործընթացի մասին։ Նախ վստահեմ ծանոթեք Ղազանի փաստաթղթին, ինչպես նաև դրան նախորդող ու հաջորդող Ղարաբաղյան առաջարկներին։ Վարշավետն ասում է, որ դրանցից եւ ոչ մեկում Լեռնային Ղարաբաղը չի դիտարկվել իբրև միայն հայկական կողմ, այն միշտ դիտարկվել է իբրև հայկական եւ ադրբեջանական առնվազն բնակության առումով։ Իսկ կարգավորումից հետո էլ փաստորեն հանրակրվեից հետո ձևավորված միավորման մեջ, միավորի մեջ, այսինքն այն կարգավիճակը, որ ստանա Լեռնային Ղարաբաղը, այդտեղ կառավարման բոլոր մարմինները, այդ թվում խորհրդարանը եւ այլ մարմիններ ունենալու են նաեւ ադրբեջանական մաս։ Այսինքն զուտ հայկական չի եղել երբեք ըստ վարչապետի բանակցային սեղանին դրված այդ փաթեթներից եւ ոչ մեկը։ Խնդրում եմ պարզաբանեք այս հարցը։ Հիմա խոսքը տանք Բենյամին Պողոսյանին։ Տեսեք, եթե խոսում ենք Ղազանի կամ այլ փաստաթղթերի մասին, ապա այնտեղ այո հստակ նշված էր, որ Արցախի վերջնական կարգավիճակը ֆիքսվելու է պարտադիր իրավական ուժ ունեցող կամարտայության միջոցով, եւ այդ կամարտայությունը կամ հանրակրվեին մասնակցելու են հայեր եւ ադրբեջանցիները այն նույն համամասնությամբ, որը ֆիքսվել էր 1989 թվականի ԽՍՀՄ վերջին մարտահարմարով։ Իսկ այդ համամասնությունը հետեւյալն էր. հայեր մոտ 75-76% եւ ադրբեջանցիներ 22%։ Հիմա բոլորս ենք հասկանում, որ ցանկացած հանրակրվեում նման համամասնությամբ իրականացվելիք, հասկանալ է, որ արդյունքը լինելու էր կամ Լեռնային Ղարաբաղի անկախության հռչակում, կամ Լեռնային Ղարաբաղի միացում Հայաստանին։ Ընդ որում գոնե Ղազանի փաստաթղթով որևէ սահմանափակում չէր նախատեսված, թե ինչ հարցեր են դրվելու հանրակրվեի ժամանակ կամ պարտադիր իրավական ուժ ունեցող այդ կամարտայության ժամանակ։ Հետևաբար, այո, միշտ են նշվել է, որ բնականաբար այն ադրբեջանցիները, որոնք 1989 թվականի դրությամբ ապրում էին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում, նրանք եւս կարող են մասնակցել հանրակրվեին, սակայն դա բացարձակապես չի նշանակում, որ այդ ադրբեջանցիները պետք է ունենային ոչ-որոշ ջայն։ Այսինքն, Ղազանի փաստաթղթի տրամաբանությամբ, այո, Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը կարող է լինել անկախ պետություն կամ կարող է լինել Հայաստանի մաս, սակայն այդ 20-21% ադրբեջանցիները, եթե ցանկություն ունենային ապրելու անկախ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունում կամ ապրելու որպես Հայաստանի մաս, այո, նրանք կարող էին իրավունք ստանալ վերադառնալ ԼՂՀ կամ վերադառնալ Հայաստանի մաս հանդիսացող Լեռնային Ղարաբաղի մարզ եւ այնտեղ ապրել, ունենալով կամ ԼՂՀ ազդագրեր կամ Հայաստանի հանրապետության ազդագրեր։ Իմ պատկերացումները այսպիսին են եւ դա բավականաչափ հստակ նշված է փաստաթղթերում, որոնք ներկայացված են։ Հետեւաբար ասել, որ քանի որ խոսք էր գնում այն մասին, որ ադրբեջանական բնակցությունը 1989 թվականի համամասնությամբ այդ 21%-ը պետք է մասնակցել հանրակրվեին կամ պետք է հետագայում մասնակցություն ունենալ անկախ ԼՂՀ-ին կամ Հայաստանի մաս հանդիսացող Արցախին, դա նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղը երբեք անկախ չպետք է լիներ կամ պետք է լիներ Ադրբեջանի մաս եւ այլն, այս մեկնաբանությունները իմ համար առնվազն համոզիչ չեն։ Պարոն Քոչինյան, հիմա դուք խնդրում եմ խոսեք, համենայն դեպս ես նաև այսպեսի միտք կար, որ ոչ մի անգամ ըստ էության միջազգային համայնքը Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի տարածքից դուրս չի դիտարկել։ Այդ մասին ինչ կասեք։ Խնդրեմ, պարոն Քոչինյան։ Նու նախ ես ավարտությամբ համաձայնեմ հարգելի գործընկերոջ հետ կապված այդ համամասնության ուրեմն դրույթի հետ։ Վարչապետի ուրեմն նշած կետերը իրենք իհարկե իրենց մեջ ճշմարտության հատիկ պարունակում են, բայց դա այսպես ասած ճշմարտության մի մասն է միայն, հա։ Այո, այնտեղ լինելու էր նաև ադրբեջանական ներկայություն համաձայն բանակցային գործընթացի տարբեր փուլերում ներկայացված ուրեմն փաթեթների, բայց այդ ներկայացվածությունը ուրեմն տեղական իշխանության արմինների ձևավորման գործընթացում լինելու էր բնականաբար նույն համամասնությամբ, որը որ եղել են ադրբեջանցիներ։ Եվ սրանով պնդել, թե եթե այնտեղ կան ադրբեջանցիներ, ուրեմն դա հայկական չէ, ինձ համար մի քիչ տրամաբանությունից դուրս է, որովհետև որտեղ եթե այդ կա 21% ադրբեջանական ներկայացվածություն, դա դեռ չի նշանակում, որ այդ ստեղծվող կամ ստեղծվելիք միավորը ուրեմն հայկական չէ։ Մեծամասնությունն է որոշում, թե ինչական է, հա, ստեղծվելիք միավորը։ Հիմա ինչ վերաբերվում է ուրեմն ես կուզեի միջև բուն հարցին պատասխանը, տեսեք, ընդհանրապես վարչապետը արդեն երկրորդ անգամ է բանակցային գործընթացից այսպես բանավոր մակարդակում որոշակի մեջբերումներ անում, որոշակի փաթեթներ ըստ էության գախնազերծում, համանախագահների որոշակի առաջարկներ ներկայացնում հասարակությանը, եւ իմ մոտ արդեն երկրորդ անգամ նույն հարցն է առաջանում։ Իսկ ինչու վարչապետը այդ իր բանավոր խոսքերը չի ամրագրում ուրեմն համապատասխան փաստաթղթեր ներկայացնելով, համապատասխան փաստաթղթեր գախնազերծելով։
Որովհետև եթե ինքը դրանք ասում է, դա արդեն իսկ ուրեմն այդ գաղտնիության ռեժիմի խախտում է, եւ եթե այդ փաստաթղթերը չի ներկայացնում, այստեղ մնում է երկու տարբերակ։ Կամ Ա, ինքը ներկայացնում է միայն այն մասը, որը որ շահեկանը իր այդ պայի քաղաքական շահերը սпасարկելու համար, եւ Բ, ինքը ներկայացնում է խոսակցություն, որը ընդհանրապես կապ չունի ուրեմն քննարկվող փաստաթղթերի հետ։ Եվ վերջապես երրորդը, ուրեմն կապված միջազգային հանրության ընդունել չընդունելու հետ։ Տեսեք, ըստ էության մինչև 20-րդ դա երկրորդ համաշխարհային պատերազմից սկսած մենք այսպես ինչ որ ամբողջ միջազգային հանրության կողմից ճանաչված անկախացման նախադեպ ես այս պայմանությամբ չեմ հիշում։ Ամենաթերևս հաջողված նախադեպը Կոսովոն է, որը որ նույնպես այսպես չեն կարող ասել, որ ամբողջ միջազգային հանրությունը դա ընդունել է, միջազգային հանրության մի հատված է, այսպես ասենք, հա։ Եվ ինքը ապելացիան բավականին թույլ է, որ այ միջազգային հանրությունը եթեվիցե սրա հետ չէր համաձայնվել կամ չէր համաձայնվի կամ կհամաձայնվեր։ Էական այստեղ ըստիս միջնորդ հանդիսացող եւ համապատասխան մանդատ ունեցող մարմնի առաջարկություններն էին։ Եվ այդ մարմնի առաջարկությունները սկսած 90-ականներից այնտեղ փուլային տարբերակը եւ այլն եւ այլն, այդ տարբերակները, այդ առաջարկող փաթեթները ճանապարհ ստեղծում էին դեպի ինչ որ պահում, ինչ որ պահին ստեղծվելի կարգավիճակ։ Հիմա այդ ճանապարհը մենք ո՞նց կասնենք կամ ինչ աշխատանք անենք այդ ճանապարհը անցնելիս, դա այլ հարց է, բայց պետք է արձանագրել, որ առաջարկող փաթեթների մեջ եղել են փաթեթներ, որոնք չեն բացառել, այսպես ասեմ, հա, գոնե առնվազն Արցախի անկախության հնարավորությունը, այդպիսի փաթեթներ եղել են։ Եվ հիմա պնդել, թե միջազգային հանրությունը, գիտեք, այսպես երբևիցե ուրեմն համաձայն չի եղել, նույնիսկ եմ ասում, էական է, թե ինչ էր ասում, թե ինչ փաթեթներ էին ներկայացնում ուրեմն մանդատ ունեցող միջնորդները, եւ այդ փաթեթները 90-ականներից մինչեւ մեր օրեր իրենց մեջ ունեցել են Արցախի կարգավիճակի հնարավորություն։ Եվ մյուս հետարքիր դրվագը, որ վարչապետը ներկայացրեց, դա վերաբերում էր միջանկյալ կարգավիճակին, եթե Կազանի փաթեթում 2011 թվականից ի վեր այդ միջանկյալ կարգավիճակի մասին դրույթը պահպանվում էր, ապա 2016 թվականի ձմռանը միջնորդները ներկայացրեցին փաթեթ, որտեղ Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակի մասին նախադասությունը հանվեց, ինչը մերժվեց Հայաստանի կողմից, սա վարչապետն է ասում։ Եվ նրա կարծիքով հենց այս պատճառով էլ սա պատճառ դարձավ ապրիլյան պատերազմի։ Խնդրում եմ ձեր մեկնաբանությունները, պարոն Պողոսյան, խնդրեմ։ Տեսեք, մի քանի անգամ վարչապետը պատերազմից հետո արել է հայտարարություններ բանակցային գործընթացի մասին, նույնիսկ բավականաչափ ծավալուն հոդվածներ է հրապարակել եւ բերել է փաստեր, որոնք ուղղակիորեն հերքվել են Ռուսաստանի կողմից որպես համանախագահպետություն։ Մենք հիշում ենք Ռուսաստանի համանախագահի, նախկին համանախագահ Պոպովի հայտարարությունը, որը ուղղակիորեն հերքում էր վարչապետի ասացները։ Ռուսաստանի արտգործնախարարությունը հայտարարությամբ հանդես եկավ, հերքելով վարչապետի ասացները, իսկ մյուս երկու համանախագահները, Միացյալ Նահանգների Ֆրանսիան, առնվազն չեն հաստատել վարչապետի ասացները։ Հիմա մենք ունենք մի իրավիճակ, երբ Հայաստանի Հանրապետության վարչապետը ասում է, որ 2016-ի ձմռանը նոր փաթեթ է ներկայացվել, որտեղ չկար միջանկյալ կարգավիճակ հաշկացություն, բայց հետո նույն վարչապետը ասում է, որ միջանկյալ կարգավիճակը պետք է որոշվեր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից, որտեղ ի դեպ 3 մշտական անդամները նույն համանախագահներն էին, հետո հայտարարում է, որ եւս 2 փաթեթ է ներկայացվել, սակայն նորից եմ ասում, այս հայտարարությունների փաստացի ապացույցներ չկան։ Մենք ընդհանրապես ունենք փաստ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության եւ համանախագահի պաշտոնական հայտարարություններ, որոնք հերքում են վարչապետի ասացները, եւ առնվազն ֆրանսիական եւ ամերիկյան կողմը չի հաստատում, որ այո, 2016 թվականին ներկայացվել են նոր փաթեթներ, որոնք էականորեն տարբերվել են Կազանի փաստաթղթից։ Հիմա իհարկե մենք, այսպես ասենք, ունենք մեկ այլ ընտրանք, կամ պետք է հավատանք վարչապետի ասացներին, կամ չհավատանք, կամ վարչապետը պետք է պաշտոնապես, բացի բանավոր ձևով, փաստաթղթերը գաղտնազերծելուց, եւ այստեղ լիովին համաձայնեմ իմ գործընկերոջ հետ, պետք է ինքը հրապարակի այդ փաստաթղթի փաթեթը։ Վերջին հաշվով Կազանի փաստաթուղթը պաշտոնապես, կամ ոչ պաշտոնապես, բայց հրապարակվեց ապրիլյան պատերազմից ամիջապես հետո, 2016 թվականի ապրիլին, եւ 2016-ի ապրիլից հետո Սերժ Սարգսյանը ինքը որոշ բացահայտումներ արեց, որ այո, Կազանում մենք պատրաստ ենք վերադարձնել 5 շրջան, ստանալով խոստում, որ ինչ որ մի ժամանակ անց լինելու է հանրաքվե, բացառապես Լեռնային Ղարաբաղում, եւ քանի դեռ հանրաքվեն չէ լինելու, Քելբաջարի եւ Լաչինի շրջանի մեծ մասը մնալու էր մեր վերահսկողության ներքո որպես երաշխիք։ Եթե Ադրբեջանը հրաժարվում է հանրաքվեից, ապա մենք չենք վերադարձում Քելբաջարը եւ Լաչինի շրջանի մեծ մասը։ Ինձ թվում է, որ պիսի այս խոսակցությունը լինի առարկայական, ապա Հայաստանի իշխանությունները պետք է այդ նշված 3 փաթեթները
հրապարակեն, մանավանդ վարչապետի ելույթում դրանք արդեն գաղտնազերծել է եւ որևէ հղում չի կարող լինել կոնֆիդենցիալության կամ փաստաթղթերի վերաբերյալ։ Որպեսզի մենք ամբողջական փաթեթներին ծանոթանանք, կարողանանք իրոք հայեմատել այդ փաթեթները, եթե դրանք գոյություն ունեն 2011-ին արդեն հրապարակված Կազանի փաստաթղթի հետ եւ նոր կատարել համապատասխան եզրահանգումներ։ Հակառակ պարագայում հիմա ինչ որ վերլուծություններ անել եւ ասել իրոք նման բան եղել է, չի եղել կամ այդ փաթեթում արդյոք միայն մի կետներ տարբեր, որ միջանկյալ կարգավիճակ չկար, գուցե այլ տարբերություններ են եղել Կազանի փաստաթղթից օրինակի համար։ Դրա համար այս մասում որևէ մեկնաբանություն կամ առավել եւս վերլուծական գնահատական տալը շատ բարդ, թե որտեղ նորից եմ ասում։ Փաստաթղթերը հրապարակված չեն, համանախագահներից մեկը Ռուսաստանը մի քանի անգամ վարչապետի ասացները պաշտոնապես հերքել է, մյուս երկու համանախագահները Ռուսաստանը, Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները առնվազն չեն հաստատել։ Եվ հիմա, բայց պետք է հիշենք այստեղ Վլադիմիր Պուտինի հայտարարությունը։ Հիշում եք, նա պատերազմից անմիջապես հետո կամ պատերազմի ընթացքում էր, լավ չեմ հիշում արդեն, նա ասաց, որ պաստորեն միջազգային համայնքը, այդ թվում նաև Ռուսաստանը, Ղարաբաղը ճանաչում է իբրև Ադրբեջանի մաս։ Հա, Վլադիմիր Պուտինի, ես վկայակոչում եմ, իր հայտարարությունը։ Հիմա Ռուսաստանի արտգործնախարարությունը կամ ռուս համանախագահը հազար բան կարող է ասել, բայց մենք հենց ղեկավարից, Ռուսաստանի ղեկավարից ենք լսել այդ նախադասությունը, այս սրան ինչ կասեք։ Տեսեք, այն որ քանի դեռ չկար վերջնական համաձայնություն դե յուրե, այո, Արցախը համարվում էր Ադրբեջանի մաս, դա փաստ է։ Իսկ այս տրամաբանությամբ 1994 թվականից սկսած կամ ինչև 94 թվականն էլ, քանի դեռ չկար ստորագրված համաձայնություն դե յուրե, Արցախը համարվում էր Ադրբեջանի մաս, բայց չմոռանանք, որ Մինսկի խմբի բանակցությունների առանցքը դա Արցախի կարգավիճակն էր։ Հետևաբար Մինսկի խմբի համանախագահները ասում էին, որ այո, քանի դեռ համաձայնություն ձեռք չի բերվել, դե յուրե Արցախը Ադրբեջանի մաս է, բայց մենք հասկանում ենք, որ այստեղ կա խնդիր, դրա համար էլ բանակցում ենք, որպեսզի կարգավիճակը ճշտվի։ Հետևաբար ասել, որ քանի դեռ չկար համաձայնություն, այո, քանի դեռ կողմերը չէին ստորագրել համաձայնություն, դե յուրե Արցախը համարվում էր Ադրբեջանի մաս, բայց նույն համանախագահների մշակած առաջարկներում գոնե առնվազն սկսած 2001-ից, երբ կար Քիվեստի տարբերակը, հետո արդեն եղավ Մադրիդյան սկզբունքները, դրանց թարմացված տարբերակ Կազանի փաստաթուղթ, վերջնասով Կազանի փաստաթուղթում չեն նշվում, որ Արցախը Ադրբեջանի մաս է, ընդհակառակը ֆիքսվում էին մեխանիզմներ, որոնք հնարավորություն էին տալիս կարգավիճակը ֆիքսել, այդ թվում նաև Արցախը Ադրբեջանից դուրս։ Հետևաբար ես այստեղ հակասություն չեմ տեսնում, այո, քանի դեռ կողմերը չեն ստորագրել համաձայնություն, դե յուրե բոլորը Արցախը ճանաչում էին Ադրբեջանի մաս, բայց դա չի նշանակում, որ բանակցությունները չէին գնում Արցախի կարգավիճակի ճշգրտման շուրջ։ Որտեւ հակառակ պարագայում, եթե բոլորի համար պարզ էր, որ Արցախը Ադրբեջանի մաս է եւ մնալու է Ադրբեջանի մաս, ապա ընդհանրապես ինչ գործ ունեին Մինսկի խմբի համանախագահները, փաստաթղթերի փաստաթղթեր էին մշակում, առաջարկներ էին մշակում, գալիս էին Հայաստան, Ադրբեջան եւ այլն։ Նրանք ասեն, որ հարգելիներ, Արցախը Ադրբեջանն է եւ վերջ, հետեւաբար բանակցային գործընթացի կարիք էլ չկա։ Նա իմա տեսեք, պարոնակ, մենք թե մեր վերլուծաբանները, թե քաղաքական գործիչները, հիմա մենք լսում ենք վարչապետից մանրամասներ, որոնք որոշ վերլուծական շրջաններին հայտնի էին, բայց լայն զանգվածները Հայաստանի, իրանք տեղյակ չէին այս ամեն ինչից։ Հիմա մենք անընդհատ փորձում ենք բացատրել, որ մեր տեսակետն է արդարացի, այո, արդարացի է, բայց փաստացի իրավիճակը բանակցային գործընթացում ամենևի մեր օգտին չի եղել սկսած այդ 2013 թվականից, երբ, ինչպես վարչապետն ասում, փաստորեն Ալիևը հրաժարվեց ըստ էության այդ բանակցային գործընթացի միջոցով իր հարցերը լուծելու հնարավորությունից եւ դիմեց զինվելու, ուրեմն զենքի, ընտրեց զենքի ճանապարհը։ Եվ այդտեղ մանրամասները նկարագրում, որ պաստորեն Արևելյանը սկսեց մեծ քանակությամբ զենք գնել, եւ դա հայտնի էր արդեն այդ զինավաճառության մասին այդ վիճակագրական տվյալները նույնպես վկայում են, որ Ադրբեջանը ամենաշատն է, ամենաշատ զենքի վրա ծախսող պետություններից մեկն էր աշխարհում։ Եվ ակնհայտ էր, որ ամենաարդիական զենքերն էր գնում թե Ռուսաստանից եւ թե Իսրայելից եւ թե այլ երկրներից, եւ ըստ էության դրա համար Ադրբեջանը ուներ բավարար միջոցներ, այնպես որ մենք գիտենք, որ որքան էլ մենք հիմա փորձենք ապացուցել, որ այսպես պետք է լիներ, որ միջնորդները այսպես էին ասում, այնպես էին ասում, բայց ակնհայտ էր, որ Ալիևը տորպեդահարում էր բոլոր առաջարկները, այդ մասին նույնիսկ ինքը Սերժ Սարգսյանն էր ասում։
Խնդրեմ, պարոն Քոչինյան, հիմա դուք մեկնաբանեք, հետո այս հարցը նորից կտանք, որ պարոն Պողոսյանը նույնպես խոսի այս մասին։ Տեսեք, կարևոր է արձանագրել մի շատ պարզ ճշմարտություն. Բանակցային գործընթացը արտացոլում է ուրեմն կողմերի ուժային բալանսը։ Սա աներկելի է։ Առաջին Արցախյան պատերազմում մեր հաղթանակից հետո ուրեմն հետեսեթե ամեն հաջորդ ուրեմն փաթեթը կամ ամեն հաջորդ առաջարկությունը կոնֆլիկտի լուծման ավելի ու ավելի քիչ էր ելնում հայկական կողմի շահերից։ Այսինքն ամեն հաջորդ առաջարկություն ավելի նպաստավոր էր ադրբեջանական կողմի համար եւ ավելի քիչ նպաստավոր էր հայաստանի համար։ Ինչի է դա կապված։ Սա կապված է նրա այդ վարչական առաջին պատրաստում մեր գրած հաղթանակից հետո ուժային բալանսի ուրեմն փոփոխության տեմպը ագնում էր ավելի ու ավելի արագացված տեմպերով հոգուտ Ադրբեջանի։ Այսինքն ոչ միայն Ադրբեջանը ավելի ուժեղանում էր, այլ նաև Ադրբեջանի ուրեմն ուժային բալանսը հոգուտ Ադրբեջանի խախտվելու տեմպն էր արագանում։ Եվ ինչքան էլ տեմպը արագանում էր, ինչքան էլ այդ բալանսը խախտվում էր, այնքան բնականաբար առաջարկությունները լինում էին հոգուտ Ադրբեջանի։ Սա գիտեք, սա ինչ որ այսպես այնքան պարզ ճշմարտություն է, սա այնքան է տեղավորվում ռեալ պոլիտիկի իրողությունների մեջ, որ սա հավելյալ անգամ ապացուցելու կամ բացատրելու կարիք ես կարծում եմ, որ չկա։ Հիմա ինչ վերաբերվում է ուրեմն Պուտինի հայտարարությանը, ես ամբողջությամբ կիսում եմ արգելի բանախոսի տեսակետը, թե եթե օրինակ համար դա Ադրբեջանի մասին, ինչի շուրջ էին 30 տարի բանակցում կամ ինչի շուրջ էին ուրեմն 30 տարի միջնորդում ուրեմն երակոմ համանախագաները, հա, եթե դա Ադրբեջանի մասին, ապա ինչի համար էր այդ համատեղ պետության, օրինակ համար փաթեթական փուլային փաթեթական փաթեթային տարբերակ, այդ բոլոր փաթեթները ինչ էին մշակվում, եթե Արցախը Ադրբեջանի մեջ, որտեղ չոր հարց կար, չէ, որ այդ ամենը ինչ մշակվում էր։ Եվ այդ հայտարարությունը ես գնահատում եմ որպես քաղաքական հայտարարություն, որը հենված էր արդեն իսկ ամբողջությամբ փոխված ուժային բալանսի վրա հարավային Կովկասում, որը տեղի ունեցավ 44-օրյա պատերազմի արդյունքում եւ որը արդեն ակնհայտ էր ուրեմն տեղեկություններ ունեցող մարդկանց համար 44-օրյա պատերազմի վերջին 10-20 օրերի ընթացքում։ Հիմա պարոն Պողոսյանին խնդրենք այդ մասին խոսի։ Այո, տեսեք, նախ Ադրբեջանը սկսել է զինվել դեռ ոչ 2013-ից, առնվազն 2009-2010 թվականից։ Առաջի պայմանագրերը թե Ռուսաստանի թե Իսրայելի հետ բազմամիլիարդ գնվել է 2011 թվականից։ Հետևաբար, այո, միանշանակ դուք ճիշտ եք, 2010-2011 թվականից Ադրբեջանը սկսեց էականորեն զինվել, հստակ հայտարարելով, որ խնդիրը առնվազն փորձելու է լուծել ռազմական ճանապարհով, եւ այո, Ալիևը մերժել 2011 թվականի Կազանի փաստաթուղթը, հայտարարելով, որ երբեք չի ստորագրի փաստաթուղթ, որը թեկուզ տեսականորեն կարող է հիմք դառնալ Լեռնային Ղարաբաղի անկախության համար։ Այո, այդ բոլորը կա, եւ զինվելուց հետո 2013-14 թվականից Ադրբեջանը մեծացրեց ռազմական ճնշումը, հիշում են 2014-ի նոյեմբերին ուղաթիռի հետ կապված խնդիր, 2016-ի ապրիլին քարորիա պատերազմ, որը ցույց տվեց, որ ռազմական բալանսը էականորեն փոխված է իօքուտ Ադրբեջանի։ Սակայն շատ լավ, այս պայմաններում ինչ անում Հայաստանի իշխանությունները, հիմա խոսենք կոնկրետ գործող վարչապետի մասին։ 2018-ի մայիսին ինքը գալիս է իշխանության, ինչպես ինքն է ասում, ինքը հասկանում է, որ 20 տարվա կոռուպցիա եւ թալանի պատճառով մենք գրեթե բանակ չունենք, եւ ռազմական բալանսը սարսափելի խախտված է Ադրբեջանի օկտին, որ եթե սկսվի պատերազմ, մենք միանշանակ ռազմական ճանապարհով ջախջախվելու ենք։ Ինքը հասկանում է, որ բանակցային գործընթացում արդեն ի վնաս մեզ առաջարկներ են ներկայացվում, եւ դրանից հետո ինքը կատարում է քայլեր, հայտարարում է Արցախը Հայաստանը եւ վերջ 2019-ի ամռանը իր պաշտպանության նախարարը հայտարարում է, որ նոր պատերազմի դեպքում մենք ազատագրենք նոր տարածքներ, եւ 2020 թվականի օգոստոսի վերջին Սարդարապատում պատերազմից 1 ամիս առաջ նույն վարշավայը հայտարարում է, որ 2020-ի հուլիսյան դեպքերը ցույց տվեցին, որ Հայաստանի բանակը ամենամարտունակն է, ցույց տվեցին, որ Ադրբեջանը բանակ չունի, որ պարոն Ալիևը 15 միլիարդավոր դոլարն էլ յուրացրել է բանակի կառուցման անվանտակ։ Նա այս տրամաբանությամբ, եթե դու հասկանում ես, որ ռազմական բալանսը սարսափելի խախտված է, եթե դու հասկանում ես, որ նախորդ իշխանությունների մեղքով դու գրեթե բանակ չունես, որ պատերազմի դեպքում դու ջախջախվելու ես, ուրեմն դու պետք է ամեն ինչ անես, որպեսզի ստատուս քվոն փոխվի ոչ պատերազմի ճանապարհով, բայց կարծես թե մեր իշխանությունները 2018-ի մայիսից հետո ամեն ինչ արեցին հաստատուն քայլերով գնալով դեպի պատերազմ։ Հիմա սրա ռացիոնալ բացատրությունը անկեղծ ասած գտնելը դժվար է։ Գիտեք, տարբերակներ են քննարկվում, տարբերակ 1, որ Հայաստանի իշխանությունները վստահ են, որ ժողովրդավար հանրույթը երբեք թույլ չի տա, որ ավտորիտար Ադրբեջանն ու Թուրքիան հարձակվեն Հայաստանի վրա, տարբերակ 2, որ Ռուսաստանը դա երբեք թույլ չի տա, սակայն նորից եմ ասում, նույնիսկ վարչապետի ասացները վերլուծելով, որ բանակցային գործընթացում մեր համար ավելի վատ տարբերակներ կային, ռազմական բալանսը սարսափելի խախտված էր, մեր համար պարզ էր, որ պատերազմի դեպքում մենք ջախջախվելու ենք, անհասկանալի է, թե ինչու Հայաստանը որևէ բան չարեց, որպեսզի 2020 թվականի սեպտեմբերի 27-ին չսկսվի պատերազմ, որտեղ ցանկացած տարբերակ, որ առաջարկվել է Հայաստանին,
նույնիսկ վարշապետի ասած տարբերակներ եթե քննարկենք, ինքը եղել է բազմակի ավելի լավ, քան այն տարբերակը, ինչ մենք ունեցանք 2020 թվականի նոյեմբերի 10-ի հայտարարությամբ։ Սա իմ համար անհերքելի է։ Այո, եւ նա ընդունում է, ասում է, որ թերևս իմ սխալներից մեկը հենց դա է, եւ ասում է, ես արդարացում չունեմ եւ այլն, չէ՞, ընդունում է իր սխալները։ Պարոն Խոչինյան, դուք որևէ ավելացնելու բան ունեք։ Գիտեք, պարոն Թամազյան, ես այդ ձևակերպումը, թե որը որ իշխող թիմը միջոց պատրաստումը պատրաստական կրում է, որ այո, մենք ընդունում ենք մեր սխալները, մենք ընդունում ենք մեր պատասխանատվությունը, գիտեք, երբ որ դու ժողովրդի վերջին 100 տարվա մեջ ամենամեծ աշխարհակահաղական կատաստրոֆայի համար ես պատասխանատվություն կրում, դա ոնց որ մի քիչ սխալ չի, էլի, դա մի քիչ ավելին է, քան սխալ, եւ այդ սխալը ընդունելը մի քիչ քիչ է։ Հիմա այդ թուրքական հարաբերությունների մասին, պաստորեն Հայաստանի բանակնացը կարծեք թե ունենալու է իրեն աջակցող դիվանագետների թիմ, որոնք իրենց փորձով եւ գիտելիքներով օգնելու են նրան։ Վարչապետը հավատացած է, որ նման դեպքում, նման ուրեմն կարևոր բանակցություններում բանակնացը պետք է լինի քաղաքական թիմի անդամ։ Պարոնակ, չեք կարծում, որ այս հարցում ճիշտ է ասում, որ իսկապես կարևոր այսպիսի բանակցություններում բանակնացը պետք է լինի հավատարիմ, այսինքն ոչ թե հավատարիմ, այլ քաղաքական թիմի կարևոր անդամներից մեկը։ Իհարկե լավ կլիներ, որ բանակնացը փորձառուներ, բայց ավաղ դա ոչ միշտ է հաջողվում Հայաստանում, եւ սա երևի պակաս լրացնելու մի ձև է։ Մենք հիմա չենք տեսնի, չգիտենք առայժմ, թե ինչպիսի բանակցող, ինչպիսի խումբ է ձևավորվելու, որը պետք է աջակցի Ռոբեն Ռուբինյանին, բայց կարծեք թե նման մի փորձ արվելու է, եւ մենք ունենալու ենք փորձառու դիվանագետներ, որոնք օգնելու են նրան։ Ինչ կարող եք ասել այս մասին, եթե որևէ բան ձեզ հայտնի է, խնդրեմ, ասեք։ Ես կոնկրետ չգիտեմ, թե ինչ դիվանագետներ են ներառվելու այդ ենթադրաբար ստեղծվելի խմբում, սակայն եթե իմ կարծիքն եք ուզում իմանալ, իմ տրամաբանության որնակ լավագույն բանակցողներից մեկը կարող է լինել նախկին արգոսնախարար Վարդան Օսկանյանը, հաշվառներով թե իր փորձը, թե առաջին հայ-թուրքական բանակցություններում իր մասնակցությունը։ Չմոռանանք, որ պրոցեսը սկսվեց, հրապարակային պրոցեսը սկսվեց 2008-ի ամռանը, բայց բոլորս գիտենք, որ առնվազն 2008-ին, երբ պարոն Օսկանյանը դեռ արտաքին գործերի նախարար էր, որոշակի քայլեր արվում էին նախապատրաստելու հայ-թուրքական այդ ֆուտբոլային դիվանագիտությունը։ Հիմա ասել, որ միանշանակ պետք է լինի քաղաքական թիմի մարդ, բայց օրինակ մենք տեսնում ենք Թուրքիայի կողմից նշանակված դիվանագետին, ես ինչքան գիտեմ, ինքը նույնիսկ կուսակցության անդամ չէ եւ որևէ ձեւով Էրդողանի նեղ թիմի մեջ չէ, բայց փորձառու դիվանագետ է։ Հետևաբար իմ տրամաբանության մեջ իհարկե հասկանալի է, որ որոշակի վստահություն պետք է լինի, բայց եթե մենք խոսում ենք պետական շահերի մասին, դա ինչու է, մենք վստահ չենք, որ օրինակ պարոն Օսկանյանի կամ նրա նման այլ փորձառու մարդը համապատասխանաբար քայլեր չեր անի հանուն պետական շահերի կամ եթե չեն լինի քաղաքական թիմի անդամ, այսինքն կգործեր Հայաստանի Հանրապետության շահերի դեմ, իմ համար այս հակասությունը, որ անպայման պետք է լինի քաղաքական թիմի անդամ, եթե մենք խոսում ենք պետության համար կարևորագույն նշանակություն ունեցող հարցի մասին, եթե մենք վստահ ենք, որ այս մարդը գործում է հանուն պետության շահերի, ապա ինչու պարտադիր պետք է լինի քաղաքական թիմի անդամ, իմ համար այնքան էլ հասկանալի չի, եթե իհարկե այդ բանակցություններում չեն քննարկվելու թեմաներ, որոնք բացարձակապես ցանկալի չի, որ որևէ արտահոսք տեղի ունենա, դրա համար պետք է լինի վստահելի մարդ, որը, այսպես ասենք, աշկարակ հանդիպումների ժամանակ գուցե նաև քննարկի այնպիսի թեմաներ, որոնց մասին այդ դիվանագետների խումբն էլ տեղյակ չի լինի։ Սա իմ գնահատականն է, որ գուցե եւ վստահելի մարդու եւ քաղաքական թիմի անդամի նշանակումը կարող է պայմանավորված լինել այն հանգամանքով, որ կարող են այնտեղ քննարկվել հարցեր, որտեղ ինչքան ես եմ հասկանում, դիվանագետների խումբը չի մասնակցելու ամիջական բանակցություններին։ Իրեն կարող են պատրաստել փաթեթ, իսկ բանակցողը, այսպես ասած, աշխարհաշք բանակցելու է։ Գուցե այդ աշխարհաշք բանակցությունների ընթացքում այնպիսի թեմաներ են շոշափվելու, որոնք բացարձակապես ցանկալի չեն, որպեսզի, այսպես ասենք, տեղակ լինի նույնիսկ դիվանագիտական մասնագիտական հանրությունը, այլ չեմ ասում ընդհանուր հանրության մասին։ Գիտեք, ինձ համար սկզբունքորեն անընդունելի է այդ մտածողությունը, երբ հավասարեցնում են վստահելի մարդկանց կամ վստահելի կադրերը քաղաքական թիմի անդամներ մեծության հետ, այսինքն որ այս մեծությունները ուղղակի լրիվ համադասվում են։ Սա պետական մտածողություն չէ, պետությունը այսպես չեն կառավարում, պետությունները այսպես առաջ չեն շարժվում, որովհետև այդպիսով վստահելի մարդկանց ուրեմն շրջանակը սարսափելի սեղմվում է։ Գիտեք, այս հայտարարությունը ուղիղ նշանակում է, որ վարչապետը ամբողջ երկրում մի հատ դիվանագետ չի ճանաչում կամ մի հատ դիվանագետ չի տեսնում, ում կվստահի, ում նկատմամբ ինքը անձնական վստահություն ունի, ուրեմն բանակցելու համար
ուրեմն թուրքական կողմի հետ։ Ինչի հերթի նշանակում է դե այդ պարագայում ինչի համար ենք մենք պահում արտաքին գործերի նախարարություն։ Հենա ցանկացած ուրեմն բանակցության համար մենք կուղարկենք վարշավայի քաղաքական թիմից մեկին բանակցելու, այդ արարողակարգային մասը դեր մատ առանձին արարողակարգի վարչություն կպահենք, արարողակարգային մասերը կապում։ Ինչի համար ենք այդ դեպքում պահում արտաքին գործերի նախարարությունը եւ ամբողջ դիվանագիտական կորպուսը։ Եվ սա իր հետ բերում է այս մտածողությունն է, որ իր հետ բերում է մի շարք խնդիրներ մնացած բոլոր ոլորտներում։ Երբ որ մարդկանց ուրեմն առաջադրում են եւ երբ որ մարդկանց հանձնարարություններ են տրվում ոչ թե ելնելով իրենց կարողություններից, անցած ճանապարհից, կրթությունից, հնարավորություններից, այլ նաեւ թե վարչապետը իրեն վստահում է թե չի վստահում օրինակի համար։ Հիմա պարոնակ, ես այսպեսի առաջարկներ էին հնչում մինչեւ վարչապետի այս ասուլիսը, որ օրինակ այդ թիմի կազմում կարող է լինել Դավիթ Հովանեսյանը, նախկին ուրեմն Հայաստանի դեսպանը Սիրիայում, կարող է լինել այդտեղ Ալեքսանդր Արզումանյանը, որը գիտենք նախկին արտգործնախարար, որը նաև եղել է այդ թուրքական այդ հաշտեցման խմբի անդամ, նույնիսկ ասում էին թե Դեվիդ Ֆիլիպսը, որը այդ նույնպես այդ խմբի անդամ է եղել, օգնել է, օժանդակել է։ Մի խոսքով, այսպիսի հնարավորություն է, բայց մենք չգիտենք, թե ով է լինելու։ Իսկ ինչ վերաբերում է Վարդան Օսկարյան, ես շատ հարգում եմ իրեն, շատ լավ դիվանագետը, բայց ես կարծում եմ, որ այդտեղ կարող է խնդիր լինել, վարչապետը պարզապես նրան կարող է չվստահել այն պատճառով, որ Ռոբերտ Քոչեյանի երկրորդ նախագահի ամենասերտ, ուրեմն, թիմակիցներից մեկն եղել եւ նաեւ գիտենք, որ անդիմության դիմադիր խմբակցության առաջնորդի այսօրվա Սեյրան Օհանյանի թիմակիցն է եղել։ Պարզապես ես ենթադրում եմ, որ այդպես կլինի, բայց իրականում դա շատ լավ գաղափար է, եթե Վարդան Օսկանյանն էլ միանա այդ խմբին, վատ չէր լինի իհարկե։ Որքան ուժեղ լինի այդ թիմը եւ որքան ուրեմն փորձառու լինեն դիվանագետները, այնքան կարծում եմ ի վերջո հաջողությունները հայկական կողմի հետ շատ ավելի ակնհայտ կլինեն։ Բայց ունենք այնինչ ունենք, այսպես են ասում։ Հիմա վարչապետն ասում է, թե Հայաստանը որևէ պահանջ չի դնում Թուրքիայի առջև հարաբերությունների կարգավորման համար, իսկ Թուրքիան արդյոք չի փորձում պարտադրել Ադրբեջանի միջանցք դրամադրելու պահանջը, մինչև որևէ բանակցություն սկսելը։ Հիմա մի քանի հայտարարությունների Չավուշօղլուի ակնհայտ էր դառնում, որ Թուրքիան ամեն հարցում Հայաստանի հետ հարաբերությունների հետ ցանկացած հարցում բանակցում է, խորհրդակցում է Ադրբեջանի հետ, եւ նրանք չեն թաքցնում, որ բոլոր հարցերը, մինչեւ որևէ քայլ անելը Հայաստանի հարցում, նրանք դա քննարկելու են Ադրբեջանի հետ։ Թեև կան նաեւ վերլուծական այնպիսի տեսակետներ, որ քանի որ Թուրքիան շատ մեծ աջակցություն ցույց տվեց այս պատերազմում, ուստի այնքան էլ կախված չէ հիմա Ադրբեջանից, այսինքն Թուրքիան կարող է ինքնուրույն որոշել, թե ինչպես վարվի Հայաստանի հետ։ Խնդրեմ, պարոն Պողոսյան, սկսենք ձեզնից։ Տեսեք, եթե խոսում ենք հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացի մեկնարկի մասին, փորձենք հասկանալ, ինչու են կողմերը գնում դրան։ Իմ համար լրիվ հստակ է, ինչու է Թուրքիան այս քայլին գնում։ Թուրքիան շատ լավ գիտի, որ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումը, դիվանագիտական հարաբերությունների հաստատում, սահմանի բացում, դա միանշանակ բերելու է Հարավային Կովկասում իր ազդեցության մեծացմանը, որ չափով այլ հարց է։ Սակայն դա բերելու է Հարավային Կովկասում իր ազդեցության մեծացմանը։ Դա համապատասխանում է Թուրքիայի ռազմավարական շահերին, դրա համար Թուրքիան գնում է այս process-ին, եւ երկրորդ կարևոր խնդիրը, եթե նախկինում կար Արցախի հարց, ապա Թուրքիան համարում է, որ հիմա Հայաստանը Արցախի ձեռքերը լվացել է, հետեւաբար հիմնական խոչընդոտը չկա եւ կարող ենք սկսել գործընթաց եւ Հարավային Կովկասում ունենալ ավելի ազդեցիկ Թուրքիա։ Հիմա եթե նայենք Հայաստանի տեսակետից, ինչու է հիմա Հայաստանը սկսում այս գործընթացը։ Կա այսպես ասած տնտեսական հիմնավորում, որ եթե հայ-թուրքական սահմանը բացվի, ապա մենք կարողանանք ավելի մաչելի գներով արտահանել դեպի Եվրոպա կամ Եվրոպայից ներմուծել։ Չգիտեմ, սա ինչքանով, այսպես ասենք, վալիդ փաստարկ է, դա ավելի շատ տնտեսագետները կասեն։ Չմոռանանք, որ ամեն դեպքում ինչև հիմա թուրքական ապրանքների ներմուծման արգելքը կա, եւ այդ արգելքը դրվել է 2020 թվականին Արցախի ջախջախմանը Թուրքիայի ուղղակի մասնակցության պատճառով։ Հիմա արդյոք այդ արգելքը պատրաստվում են Հայաստանի իշխանությունները չեղարկել, եւ եթե պատրաստվում են չեղարկել, արդեն գտնում են, որ Թուրքիան չեն մասնակցում Արցախի ջախջախմանը, թե գտնում են, որ դե լավ Արցախը ջախջախվեց, բայց կյանքը շարունակվում է, դա հարցի մյուս կողմն է։ Իմ տրամաբանությամբ գուցե Հայաստանի արդյոք հստակ
պահանջ է դրվել, որ եթե դու ցանկանում ես ճանապարհների վերագործարկում, եթե դու ցանկանում ես ունենալ երկաթուղային կապ Նախիջևանի տարածքով Իրանի հետ եւ երկաթուղային կապ Ադրբեջանի տարածքով Ռուսաստանի հետ, ապա այս փաթեթի բաղկացուցիչ մասը դա հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթաց սկսելն է։ Սա իմ համար թերևս ավելի դրամատական բացատրություն կլիներ, ինչու ենք մենք հիմա գնում Թուրքիա հետ հարաբերությունների կարգավորման։ Այն, որ Թուրքիա հետ հարաբերությունների կարգավորումը անչափ կարևոր է նաև մեզ համար, ես նրա մասին խոսում եմ դեռևս պատերազմի օրերին, եւ պատերազմի օրերին ինձ թվում է նման նախաձեռնությունը հայկական կողմից եթե լինա շատ ավելի տեղին եւ շատ ավելի կարևոր կլիներ։ Հիմա ինչու՞։ Գիտեք, 44-րդ պատերազմից հետո գաղտնիք չէ, որ Ռուսաստանի ազատությունը Հայաստանի վրա էականորեն է մեծացել։ Եվ մենք շատ արագ եւ սրընթաց տեմպերով մոտենում ենք մի կետի, երբ որ այդ ազդեցության մեծացումը կվերածվի արդեն որակապես այլ բանի, ոչ թե կվերածվի ազդեցությանը, այլ կվերածվի որակապես այլ բանի։ Հիմա պայմանականորեն դա կարող ենք վերցնել որպես օրինակ միութենական պետությունը, հա։ Որ պարագայում է ռուսական ազդեցությունը մեծանում Հայաստանի վրա։ Երբ որ Հայաստան ունի անվտանգային խնդիրներ կամ անվտանգային մարտահրավերներ, որոնց Հայաստանը չի կարողանում պատասխանել։ Սա ամենամեծ խաղակարդն է Ռուսաստանի, ուրեմն իր ազդեցությունը Հայաստանում շարունակաբար մեծացնելու։ Իսկ որ պարագայում է Հայաստան ունենում նման խնդիրներ, ինչպես փորձությունս տվեց, դա այն պարագան է, երբ որ Հայաստան ուրեմն բախվում է համատեղ թուրք-ադրբեջանական ուրեմն դաշինքին։ Հիմա այս առումով մեր պետականության պահպանման տեսանկյունից ամենաեական եւ ամենաարդյունավետ ճանապարհը այդ ոնց որ այդ ուղուց շեղվելու դա Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումն է, ինչը նախ դադարեցնի այս ընթաց մեր գնալը դեպի վերոնշալի ասած սցենարը, նաեւ դա էականորեն կնվազեցնի Ռուսաստանի տարածաշրջանային ազդեցությունը, որտեղ Ռուսաստանի տարածաշրջանային, այսպես ասած, ռազմավարության խարիսխը դա վատ հայ-թուրքական հարաբերություններն են կամ այդ հարաբերությունների բացակայությունը։ Սա առաջինը։ Երկրորդը, ես պայմանական եմպես ասեմ, հա, Թուրքիան կարող է ունենալ տարածաշրջանային քաղաքականության երկու սցենար։ Մեկը ես պայմանականորեն ասում եմ լուրջ խաղ, մյուսը անլուրջ խաղ։ Լուրջ խաղը, պարոն ուրեմն հարգելի գործընկերս, արդեն ուրեմն ներկայացրեց, դա Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման միջոցով տարածաշրջանում հավելյալ ազդեցություն ձեռք բերումն է եւ իր ներկայությունը էլ ավելի մեծացնելն է, որովհետեւ եթե դու ուզում ես այս տարածաշրջանում իրապես ներկայանալ, ապա այս տարածաշրջանում կա 3 պետություն, դու չես կարող երկուսի հետ հարաբերվել, մեկի հետ ընդհանրապես հարաբերություն չունենալ եւ տարածաշրջանում ամբողջական ներկայություն ունենալ, հա։ Հիմա մյուսը անլուրջ կամ կարճաժամկետ խաղն է, այսպես ասենք, որով որ Թուրքիան կօգտագործի այս ուրեմն հարաբերությունների կարգավորման գործընթացը այլ ռեգիոններում կամ այլ տարածաշրջաններում իր շահերը առաջտանելու համար, ինչպես գիտեք, օրինակ համար ռուս-թուրքական հարաբերությունները իրենք մուլտիռեգիոնալ բնույթ ունեն, Կովկաս, Սիրիա, Ուկրաինա, Լիբիա եւ որովե այլ տեղ զիջում կորզելու նպատակով, օրինակ համար այս գործընթացը վիժեցնելու սցենար նույնպես կարող է Թուրքիան գործածել։ Սա իր հերթին հայտնի չափով կախված է մեր գործողություններից, այսինքն ինչպես մենք մեզ կդրսևորենք օրինակ համար այդ բանակցային գործընթացում, որտեղ լուրջ խաղ ծավալում են լուրջ խաղացողի հետ եւ անլուրջ խաղ ծավալում են անլուրջ խաղացողի հետ։ Այսինքն իմ կոչը ծայրահեղ լուրջ վերաբերվել այս գործընթացին եւ առկա ինտելեկտուալ ռեսուրսը իրապես ամբողջությամբ օգտագործել գոնե ինչ որ հաջողության հասնելու համար այս գործընթացի մեջ։ Հիմա շատ կարճ խնդրում եմ մեկնաբանենք նաև Հայկ Մարությանի պաշտոնակության հարցը, եւ վարչապետն ասում էր, թե ընդհանրապես սա ինստիտուցիոնալ խնդիր է, այսինքն այն փաստը, որ Հայկ Մարությանը խզել է կապերը քաղաքացիական պայմանագրի հետ, նա առանցքային կուսակցությունն է այդ իմ քայլը դաշինքի ավականու, եւ նաեւ ասում եմ, որ ընդհանրապես իմ քայլի հետ էլ որևէ առնչություն այլևս չուներ, եւ այս իմաստով ավականու ըստ վարչապետի բարեփոխումների արդյունքում այնպես է եղել, որ ավականինը դարձել գերագույն մարմինը, որ Երևան քաղաքում կամ ընդհանրապես 4000 բնակչից ավել ունեցող մյուս քաղաքներում, սա բարեփոխումների արդյունքում է եղել։ Եվ հիմա ստացվում է այնպես, որ քաղաքապետը դարձել է ինքնուրույն, այսինքն կտրել է կապերը ըստ էության իրեն իր հետ, իր թիմի հետ, ինչը անհնար է դարձրել ավականու կառավարման։ Դուք համաձայն եք այս բացատրության հետ, ի՞նչ կարող եք ասել։ Կտրեմ, պարոն Պողոսյան։ Տեսեք, մի կողմից իհարկե վարչապետի ասածի մեջ տրամաբանություն կա, որովհետև այո, ցավոք սրտի, ես ասում եմ ցավոք սրտի, որովհետև իմ գնահատմամբ գոնե խոշոր քաղաքներում քաղաքապետերը պետք է ընտրվեն ուղղակիորեն եւ որոշակի անկախություն վայելեն։ Մեր մոտ փաստորեն քաղաքապետին ընտրում է ավականին, այսինքն ամեն ինչ կուսակցականացված է, եւ ստացվում է, որ իշխող կուսակցության քախորդն է որոշում
ցանկացած համայնքի ղեկավարի ճակատագիր, խնդրի միայն Երևանի մասին չէ, բայց այն ցանկացած համայնքում, որտեղ կուսակցությունը մեծամասնություն է, այս կամ այն պատճառով, եթե կա որոշակի խնդիր կուսակցության ղեկավարի կամ կուսակցության ղեկավարների եւ համայնքապետի միջեւ, ապա հանգիստ կարելի է կուսակցության քաղաքորդինի ստանալ եւ տվյալ ավականյում կուսակցության անդամներին հրահանգել, որ անվստահություն հայտնեք քաղաքապետին եւ նրա փոխարեն ընտրեք այլ քաղաքապետի։ Սա իհարկե խնդրահարույց է, բայց ինչպես ասում են, ունենք այն ինչ ունենք։ Այս տրամաբանության մեջ վարշավետի ասածը տեղավորվում է որոշակի տրամաբանության շրջանակում։ Սակայն մյուս կողմից մենք պետք է նաև հաշվի առնենք, որ ամեն դեպքում իհարկե բոլորս ենք հասկանում, որ 2018-ի սեպտեմբերին հեղափոխության էйֆորիայի պահին հասկանալ են, որ ձայների մեծ մասը տրվել էին այն ժամանակ վարշավետ Նիկոլ Փաշինյանին, բայց ամեն դեպքում նաև հայկմարության այդ հեղափոխության որոշակի սիմվոլ էր եւ ինքը ակտիվորեն մասնակցում էր եւ ոչ միայն հեղափոխությանը սկսած դեռ 2013 թվականից հիշում ենք այդ 100 դրամների շարժում եւ այլն, երբ ինքը սկսեց որոշակի քայլեր անել դեպի քաղաքական գործնեություն, բացի իր, այսպես ասենք, արվեստին կամ կինոֆիլմերին կամ արվեստին առնչվող գործնեությանը։ Հիմա երբ որ այս համատեստում ենք նայում եւ նաեւ տեսնում ենք, որ կարծես թե ակնհայտ զախողումներ Երևանի քաղաքի կառավարման ընթացքում չեն եղել, գուցե մարդկանց մեծամասնության հույսերը չեն արդարացել, բայց անկեղծ ասած 2018-ի մայիսից հետո շատ տարբեր ոլորտներում մարդկանց մեծամասնության հույսերը երևի չեն արդարացել, սակայն ակնհայտ զախողումներ քաղաքի կառավարման ոլորտում չկան։ Եվ այստեղ մի ես խնդիր եմ տեսնում, որ կարծես թե հիմա իշխանությունը գնում է բյուրեղացման, որ այսինքն բոլոր կարևոր պաշտոններում, սկսած նախարարներից, վերջացած համայնքապետերից, պետք է լինեն մարդիկ, ովքեր կամ վայելում են վարչապետի վստահությունը կամ ազնապես հավատարում են վարչապետին։ Իշխանով է սա ճիշտ չգիտեմ, որովհետև սա իականորեն սեղմում է այդ մարդկանց քանակը եւ մեզ փաստացի տանում է դեպի միակուսակցականություն, որովհետև ստացվում է, որ Հայաստանում կարևոր պաշտոններ, որոնք պաշտոններ, որտեղ ինչ-որ բան հնարավոր է որոշել, կարող են զբաղեցնել միայն այն մարդիկ, ովքեր ազնապես հավատարում են վարչապետին եւ ում վարչապետը վստահում է 100%-ով, այսինքն հիմնական չափանիշը դա է։ Մնացած չափանիշները կարծես թե մղվում են երկրորդ պլան։ Դու պետք է լինես հավատարին վարչապետին, վարչապետը քեզ պետք է վստահի։ Եթե այդպես է, դու կարող ես զբաղեցնել կարևոր պաշտոն։ Եթե ոչ, ուրեմն չես կարող զբաղեցնել։ Սա գոնե իմ տրամաբանությամբ այնքան էլ չի տեղավորվում այն լիբերալ ժողովրդավարության մոդելի մեջ, որը ենթադրաբար մենք 2018-ի մայիսից հետո սկսում ենք կառուցել կամ թրիշկադեպ զարգացում ենք ապրել, հիշենք վարշավետի ելույթը նույն ժողովրդավարության գագաթնաժողովին դեկտեմբերի 10-ի, երբ ինքը հայտարարեց, որ այո, Հայաստանի ժողովուրդը 2018-ից սկսած երկու անգամ մերժեց ավտորիտարիզմը, ընտրեց ժողովրդավարության փուլ։ Սակայն արդյոք բացառապես պաշտոնավորում այն մարդկանց, ովքեր մեկ անձին են հավատարիմ եւ մեկ անձն է իրենց վստահում, սա տեղավորվում է լիբերալ ժողովրդավարության մոդելի մեջ, ես այնքան էլ վստահ չեմ։ Լավ, պարոն Քոչինյան, դուք եք խնդրում եմ կարճ ծանրավորը։ Համաձայնեմ հնչացասակետի հետ, մի բան կհավելացնեմ, որը հնչացի վերաբերյալ, ըստ էության մենք չենք գնում ոչ թե մենք գրում ենք ոչ թե դեպի միակուսակցական համակարգ, այլ մենք գրում ենք մեկ անձի վստահությունը վայելող անձանց կառավարման համակարգ, որովհետև ուզում եմ նշել, որ նոր ընտրված նոր նշանակված քաղաքապետն էլ ԿՊ կուսակցության անդամ չէ եւ այդ պատճառաբանությունը, որ հայկմարության դուրս եկեք կուսակցությունից, դրաման իրեն քաղաքապետից, ուրեմն քաղաքապետ ովպես քաղաքապետ անվստահություն հայտնում, ըստ էության չի կայացել, քանի որ նոր քաղաքապետը նույնպես այդ կուսակցության անդամ չէ։ Ըստ էության ստեղ խոսքը գրում է վարչապետի վստահությունը ունենալ եւ չունենալու դրույթի հետ, ինչը էլ ավելի վատ է իհարկե, ինչը էլ ավելի ուրեմն սխում են շրջանակը մարդկանց, ովքեր ըստ էության պետք է զբաղեցնեն քաղաքական պաշտոններ։ Եվ վերջին միտքը, գիտեք, ինձ շատ վախեցնում է այս գործընթացների զուգահեռ, հա, նաև այն մակարդակը, այն խոսակցությունը, այն ոճը, որով էս ամեն ինչը արվում է։ Մարտահրավերներ, խնդիրներ, դրանք միշտ են լինելու։ Ընդհանրապես անկախ պետականության կառուցման ճանապարհին դրանք միշտ լինում են։ Բայց շատ հայակար է, թե ինչպես ենք մենք պատասխանում այդ մարտահրավերներին, ինչպես ենք մենք լուծում այդ խնդիրները, եւ այդ ոճը, մակարդակը, պատրաստակամությունը, այս ամեն ինչը վերջին 1 տարվա ընթացքում մեզանում սարսափելի անկում է ուրեմն գրանցել խոսակցության, ընդհանրապես խոսույթը հանրային, հա, ինքը սարսափելի անկում է գրանցել եւ սա արդեն վախենալու է դառնում։ Լավ, պարոնակ, շատ շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար, կհանդիպենք հաջորդ անգամ, կարծում եմ ելի քննարկելու շատ հետաքրքիր թեմաներ կլինեն։ Ստեսություն ձեզ, շնորհակալություն։ Շնորհակալություն, ստեսություն։ Շնորհակալություն, ստեսություն։